Խնդի սեթը Մահճակալից վերմակ սավան թևեր արան ելն փախան Բարսն են նույնպես հապամիտես առաջ թռավ դոդոշի պես Մոմակալն են փնտրում տանը նա մտնում է վառարանը հետո հերթով գիրք ու տետրակ փախան մտան սեղանի տակ թե խնդրեցինք նա երից այդ ծմփորն էլ փախավ ինձնից հարթուկները բլիթները կոշիկներ ու խոզանակ պտտվում են գլորվում են ու փախչում են շարունակ Գրակխառնիչ, մատիտ, գրիչ, պատառաքաղ ու գոտի, ափսե, տետրակ, սրիչ, դանակ հավաքվեցին մոտ-մոտի, պտտվեցին գլոր-գլոր ու շարվեցին մի չորս բոլոր, ինչ պատահեց, ինչ կատարվեց, էդ ոնց եղավ, որ հանկարծ ինձնից փախան հետո եկան ու շարվեցին իմ առաջ, մեկ էլ մորս ննջարանիշ չոփ-չոփիկն է ներս վազում, սպառնալից նայում է ինձ ու ասում. Դու անպիտան, դու զզվելի, խոզի գոջի անլվա, կեղտոտ, կպրոտ, դու գարշելի, հապանայիր քեզ վրա։ Դեմքդ կեղտոտ, քիթդ մրոտ, վիզդ կպրոտ, այ-այ-այ, նույնիսկ հագիդ քո շալվարը փախավ քեզնից, վայ-վայ-վայ։ Առովը ձան լուսաբացին լվացվում են մկնիկները, պիսիկներն ու բադիկները, լվանում են տոտիկները, լվանում են սարդ ու բզեզ, իսկ դու կեղտոտ կպրոտի պես։ Հապանայիր, դեմքիդ մի տես, հապանայիր ապա, քեզնից փախան, կոշի, գուլպա, չոփ-չոփիկն եմ ես սահավոր, ցնցուղների մեծ հսկան, նրանց պետն եմ նշանավոր, ճիլոպների մեծ արքան։ Եթե ոտքս գետին խփեմ, իմ քաջերին կանչեմ ես, նրանք զինված ահեղ խմբով շարքով իսկուն կգան ներս, և կհնչեն, և կճչան, և տեսնելով կպրոտին, կգազազեն ու կվորնան, ու կպատժեն ճպրոտին, խոզանակով քեզ կքերեն, քեզ կլվան կտրորեն։ Չոփչոփն ուներ պղնձե թաս, խփեց, կանչեց, կարա, բարաց, հենց որ կանչեց, արագ-արագ եկան ճիլոպ ու խոզանակ, հարցակվեցին ինձ վրա և ասում են, այ տղա, մենք մաքրում ենք կեղտում մուր, մաքրում մաքուր ու մաքուր, որ դու կպրոցև տղա, դառնաս մաքուր երեխա, հետո օճառն ինձ մոտեցավ, մազերիս մեջ մտավ խոր, ինձ տրորեց ու փրփրեց, տանջեց, կծեց, ինչպես բոր, այդ կատաղած ճիլոպից փրկել էի ուզում ինձ, վազում էի ես արագ փողոցներով շարունակ հասա այգի վերջապես ցանկապատից թռա ներս, բայց ճիլոպն էր հալածում, գայլի նման ինձ կծում, այսպես խայթված հույսս կտրած նայում էի ծառուղուն, տեսա տոտոշ կոկոշի հետ կոկորդիլոս մեծ քեռուն, իմ լավ քեռին իր երախը լայն բացեց, այդ կատաղած ճիլոպին ագռավի պես կուլ տվեց, հետո այնպես նա մռնչաց ինձ վրա, ոտքը գետնի խփեց, ճչաց ինձ վրա, ասում է թե, «Ուրիշ տուն, դեմքդ լվա, դու ճպրոտած կեղտոտ շուն, թե չէ այնպես կլղճեմ քեզ, կտրորեմ քեզ, կուլ կտամ»։ Լեղապատար փողոցներով սլացա, մտասենյակ չոփչոփիկին մոտեցա, և փրփրող օճառով և հոտավետ օճառով ողջ մարմինս լվացի, կեղտից, ճարպից, կպրից, մրից իմ երեսը մաքրեցի, հենց որ դարձա այդպես մաքուր ու փայլուն, թաքստոցից ելավ շալվարս իսկույն, կարկանդակը եկավ ասաց, իմ ընկեր, բաց բերանդ ու ինձ կեր, յուղոտ բլիթն ու գաթան իսկույն բերանս մտան, գիրք ու տետրակ հենց լսեցին այդ մասին, ուրախացած պար բռնեցին միասին, այստեղ չոփչոփը ահավոր ցնցուղների մեծ հսկան, նրանց պետը նշանավոր ճիլոպների մեծ արքան, ինձ մոտեցավ երգով, պարով և ասաց ինձ համբուրելով. Այժմ ահա սիրում եմ քեզ, այժմ տղա զգովում եմ քեզ, դու իմ կեղտոտ կպրոտ ճուտիկ, այ հասկացար ինձ վերջապես, միշտ լվացվիր, միշտ լվացվիր, թե իրիկուն թե առավոտ, կպրոտներին ճպրոտներին հազար ամոթ, հազար ամոթ, կեցես օճառդ ու հոտավետ, իսկ դու մածու կատամների կեցես փափուկ երես սրբիր, և խիտ սանր դու մազերի։